Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, եթերում Հայոց Մայրեր հաղորդաշարն է։ Այսօր մեր հյուրերն են Արցախյան բոլոր պատերազմներին մասնակից Վազգեն Սարգսյանի հիմնադրած Մահապարտների գնդի հիմնադիր անդամ և 44 օրյա պատերազմում նահատակված, պատերազմում զոհված հերոս Վահան Օհանյանի այրին, Արեգնազ Օհանյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եվ իրավաբանների և հոգեբանների միջազգային ասոցիացիայի Արարատի մարզի երիտասարդության համախմբող ուսանող Ղուկաս Ստեփանյանը, բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավեր ընդունելու համար։ Մենք այսօր կարևոր մեր հանրության համար զրույց ենք ունենալու, փորձելու ենք Տիկին Օհանյան վերապրել նորովի այսօրվա իրավիճակներից ելնելով մեր հին և նոր հերոսների անցած ճանապարհը փորձենք վերարժևորել, ապրել նրանց այդ ապրումները, հայրենասիրական նկարտումները, փորձենք ընդօրինակել, այսինքն ձեր պատմածով, ձեր տեսածով, որպես շատ երկար տարիներ սկսած 1990 թվականից դուք եք եղել նրա կողքը, ձեր ընտանիքն է վերապրել այն նրա զգացումները, և փորձենք նորից պատմել, վերապրել նույն ազգացողումները, որպեսի մեր հասարակությունը տեսնի, հասկանա ինչ է հերոսությունը, որտև այսօր առավել քան երբևէ դրանք պետք են մեզ բոլորիս յուրաքանչյուրից։ Շնորհակալություն ձեզ, որ այսօր եկաք պես հյուր, խնդրեմ պատմեք։ Ուրեմն ամուսինս հենց առաջի շարժից ընդգրկվել է հերոսական այդ քաջարի գործի մեջ, ինքը նվիրաբար տրվել է հայրենիքին, իր հայրենիքից են կոմ ոչ մի բան ինք չի տեսել, ինք մինակ ցանկանում էր հայրենիք, հայրենիքի պաշտպանություն, իր կյանքում, որ ասում էի, այ Վահան ջան, ընտանիք, երեխեք, ժամանակար, որ երեխեքս իրանկարոտ էին, ինքն ասում էր, հայրենիք ամեն ինչ թանկ է, երեխես թանկ է, բայց հայրենիքն երեխուց էլ թանկ է։ Ինք կյանքում մինակ ընտրեց հայրենասիրություն, շատ երկար տարիներ, ամեն տեղ գնացել, ամեն Քելբաջարում, Մարտակերտում, ամեն տեղ ինքն պատերազմի մասնակից է եղել, այնպիսի տեղ չկա, որ ինք պատերազմի մասնակից չի եղել։ Մի անգամ ինքն եկավ տուն ու պատմեց, որ իրան Քելբաջարում ընկերներով հավաքված են եղել, մի թուրքի կին է եղել այդտեղ, այդ թուրքի կնոջ իրանք շատ լավ պահել են, մեծ կին է եղել։ Մի օր ինքը կոյկայակը, թե մանկական երեխու կոյկա, մի անգամ ձևով էսենցատիալ են կոմատարը տեսե, կոյկի մեջ երկու զույգ տղեն մորթած կոյկի մեջ, ու հինք շատ վիավորված, ասա ուր է այդ թուրքի կինը, որտեղ է, տղեկներ իրան ցույց է տված, թե թուրքի կինը որտեղ է, հինք անմիջապես հենց խասե կնոջ ականջն կցե, ես հենց բռնե, խանչալն կողից անե ու ականջն կտրե, կտրե թուրքի կնոջ ականջ, ես թուրքի կինը նսե, ամա զուլում ա, զուլում, քեսար հայ տղամարդը եթե թուրքի կնոջ վրեն ձերբ անցրծուց, ուրեմ փախեք զուլում ա, ինքն ցանկանում էր միշտ իր կյանքից առավել գնատել հայրենիքն, ես կոչ եմ անում բոլոր իմ նման այրիներուն, հերոսի կանանց, հերոսի մայրերին, ես խնդրում եմ, կոչ եմ անում, որ բոլորըն ոտքի կայնին, իրանց հայրենիքն պաշտպանեն, այսօր իմ ամուսինն Մարտակերտի բարձունքում բայրակթարի զենքից վիավորվե, 4 օր կոմայի մեջ ու մահաց է ամուսինս, բայց այսօրվա օր իմ ամուսնու թափած արյամ տեղ են թուրքն ա նստած, Մարտակերտն թուրքն ա նստած, Ղարաբաղում թուրքն ա նստած, չոր էտեղ իմ ամուսնու արյուն ա թափե, իմ ամուսին ա կրվե էտեղ, բոլորին կոչ եմ անում, բոլոր ոտքի կայնին ու իրանց հայրենիքն պաշտպանեն, որ իրանց տղերքի ամուսնու թափած արյամ տեղ են, այսօր հայ եմ վայելա, ոչ թե թուրք եմ վայելա, վաղ կա մեզի ստրուկ պախա,
Գերի փախա, երբեք հայեն Թուրքի հետ համ չի ընկնում, ու Թուրքի հետ հայեն չի ապրում, չի ապրելու, չի ապրում։ Այն ժամանակ, որ ասում են, ո՞նց էր Թուրքն ու հայ ապրում էին, այն ժամանակ էլ չէին ապրում, այն ժամանակ ուղղակի գոյատևում էին, այն ժամանակ էլ ինչ էր, հայը նստրուկ էր Թուրքի ձեռ, այսօր Ալիևը ընկայնած է, որ հայի նստրուկ պահա, բոլոր անմիջապես վերցնում է, չէ որ տալով չէ, ուտելով ախորժակն բացվում, ինչքան տան Թուրքն ուտա, այնքան ախորժակն բացվում ու ցանկանում է ուտել, չի կարելի, հայ կանայք, հայ հերոսների մայրեր, հերոսների կանայք, ոտքի կայնեք, ոտքի կայնեք, մեր հայրենիքն պաշտպանենք, որ մեր երեխեք տիրեն այդ հայրենիքն, ոչ թե Թուրքն այսօր տիրա հայրենիքն, Թուրքի ինչ, ամուսնուս ասում էինք, չէ որ դու մի օր արիք ու տակ վերմակի տակ քնիք, ծեր այկին, իմ տակ վերմակն, իմ դոշակն հողն է, իմ վերմակն երկինքն է, ես ընտրում եմ էտի, ես ուրիշ բան չեմ ընտրում, էտ ինձ տակ անկողնի, անկողին է, եսօր փոքր տղես կայնապ, ամուսնուս շիրի մի ներթում կերապ, որ հորս արյան վրեժն պտի լուծեմ, թող բոլորն էլ, բոլոր, բոլոր երիտասարդներ եսօր, ոտքի կայնին, խելքի կան, որ Թուրքն ակտիրա հայոց աշխար, կայնին իրանք տիրեն իրանց, հայոց աշխարը իրանց երեխեն վայելա, եսօր իմ ամուսնու թափած արյան տեղ Թուրքն ակ վայելա, ես ցավակ ապրիմ, ցավակ ապրիմ, որ եսօր ես կարտասվիմ, բայց Թուրքն կտիրա իմ ամուսնու թափած արյան հողն, ինչի, ինչի հայն չտիրա, ինչի Թուրքն տիրա, չէ որ այդպես չէ։ Տիկին Օհանյան, այսօր իշխանությունները հորդորում են, ասում են մենք համերաշխ ապրենք, համերաշխություն պայմանագիր կնքենք, որ խաղաղ ապրենք, լավ ապրենք, դուք ո՞նց եք, որպես… Ոչ, Թուրքը որպես վրեժարու իր մանուկ թազա ծնված երեխային հենց բալուլի մեջ դաստիրակում է մորթել հային, ո՞նց հայն ապրի Թուրքի հետ, որ Թուրքն իր մանուկ ասակեց հենց հետ ինքնատանում, ամբողջ դպրոցի երեխեքին դաստիրակում է, որտեղ հայք տենաք, ենտեղ մորթեք, ո՞նց պիտի հայն ապրի Թուրքի հետ, ես որպես հերոսիկին ես չեմ գտնում, որ հայն պիտի Թուրքի հետ ապրի, ու Թուրքն օծու նման է, երբեք Թուրքն օծին ո՞նց են ես, օծն քեզի կխայթա, նույն էլ Թուրքն է, Թուրքն երբեք այի հետ չի ապրում, հայն Թուրքի հետ չի կարա ապրի, էդի ես չեմ ընդունում, խափում են թուրքական, այո, եւ մերոնք հավատում են, մերոնք հավատ, Թուրքն խափում է, մերոնք էլ հավատում են, Թուրքն կերավ, ախորժակն բացվավ, ինչքան ուտում է, այնքան ախորժակն բացվում է, այստեղ պահանջում են, դեղա պահանջում են, դեղա հողեր պահանջում են, մանդրից հայն տալիս է, ու Թուրքն ասում է, հայն սիրում է փող, Թուրքը սիրում է հող, ու վերցնում է հին Հայաստան, ոնց որ վերցրե հիմա էլ է վերցնում, մանդրից վերցնում է, դուք տեսնում եք, զգում եք, որ նաև մայրերի մեջ կան այնպիսիները, որ… Այո, մայրերի մեջներ կան, որ ցավով են, ցավով են ապրում, հերոսի մայրերն էլ կան, որ ցավով են ապրում, հերոսի կանայքն էլ կան, որ ցավով են ապրում, ու որ համոզում են, խափում են, ենի ընդունում է, ով որ չի խափում, ենի չի ընդունում, երբեք այն Թուրքի հետ չի ապրում, ես որպես հերոսիկին, ես հորդորում եմ, որ երբեք, երբեք հայն Թուրքի հետ չի կարա ապրի, չի ապրի ու չի ապրում, սուտ է, լրիվ սուտ է, այսինքն մեր պետությունը պիտի ուժեղացնենք, այո, մեր պետությունը, մեր ղեկավարությունը պիտի համախմբվենք, լրիվ եղինք մի բրուց, որ մեր հայը ազգն պաշտպանենք, մեր հայոց հողեր հետ բերենք, մեզ հետաքրքիր այ մի փոքր ուզում եմ պատմեք, 23 տարեկան մեր հերոսը, ձեր ամուսինը Վահանը 90 թվականից անդամա Վազգենսարսյանի կոչով դարձավ, կոչում նա դարձել է, այսօր վահորն 44 օրյա պատերազմում ամուսինը սեղե մայոր, արծիվ մահապարտների գնդի մայոր Վահան Օհանյան, բազմաթիվ պատերազմներին է մասնակցել, նաև ունի մեդալներ, ունի շատ մեդալներ, 17-18 հատ մեդալներ ունի, հետ մահու
մեդալներ ունի, շատ մեդալներ ունի։ Այնք որ անդամագրվեց, դուք նոր երևի ամուսնացած եք։ Այո, նոր ամուսնացած էինք ես, արգելում էի։ Տեքրս Գուսան բոլորն էլ ճանաչում են, Գուսան Արտակին, տեքրս էր, ուզում էր ամուսնուս հետ պահել, բայց ամուսինս ասեց ոչ։ Ես այսօրվանից ճիշտ ապսակվել եմ կնոջս հետ, բայց պսակվում եմ իմ հայոց հողին։ Ես իմ հայոց հողն եմ պաշտպանում, հայոց հողից ենկում, ընտանիքս է, երեխեքս են, հարգում եմ բոլորին, բայց իմ հայոց հողն առավել եմ հարգում ամենքից։ Եթե չլինի իմ հայոց հողն, եթե մենք չպաշտպանենք մեր հայոց հողն, իմ երեխեք ո՞նց են ապրում, իմ ընտանիք ո՞նց են ապրում, թուրքն մտա բոլորին բրդում է, բոլորին մեր աչքի դեմ սպանում է, ո՞նց ենք ընդունում մենք, որ դու կայնած քո երեխին թուրքն բրդա, ո՞նց ես ընդունում։ Ինքը չկարար այդ բանն ընդուներ, ինքն էդի չէր ընդունում, ինքն ասում էր, թուրքն վրեժարու է, թուրքն երբեք օձի նման է, ո՞նց տրոր ես, պոչն են ինձ խասիկ խփա։ Ձեր ասելով մենք բացի միաբանվելուց, համախմբվելուց, ուժեղանալուց այլ ընտրանք չունենք, ինչ կան հավատացինք, ինքան մեզ… Այո, մենք պիտի չհավատանք, մենք պիտի համախմբվենք, մի բրուցք դառնանք հայերով, որ պաշտպանենք մեր հայրենիքն։ Միայն այդպես կարանք պաշտպանենք հայրենիքը, ուրիշ ձևի չկարանք պաշտպանենք։ Մենք 5000 զոհ ունեցանք, Երաբլուր լրիվ շաղաղված այրունով, ո՞նց պիտի կուլ տան այդ Երաբլուրի այրունն, ու այսօր թուրքն կա հայի հետ ապրի ու հայունը ստրուկ դարձու, ու որ մեր բոլոր Ղարաբաղի լրիվ գերեզմաներն ընտրակցուցին, լրիվ մեր բանկերն ավտոմատով քաղեցին, ո՞նց է լնում էդի, ո՞նց է լնում, մեր հորը երոսների քարերն բոլոր թուրքն ավտոմատի տակ քաղեց, ո՞նց է լնելու, ո՞նց հայեն պտի ապրի թուրքի հետ, ես չեմ գտնում, հայեն չի կարող ապրի թուրքի հետ, հայեն պտի մի բրոնզկ դառնա, որ հաղթի թուրքին, թուրքն վախկոտ ազգա, թուրքն վարձու բանվորներով առաջ գնում, թուրքն չկարա ուժերով առաջեթա։ Եթե մեր հայի մեջից դավաճաներ վերանան, մենք առաջ գետանք։ Մեր հայերի մեջ լրիվ դավաճան են։ Դավաճաներ եթե վերանան, մեր հայրն լավ էլ առաջա գնում։ Հայից ռուսկով ազգ չկա։ Հայի դավաճաներն են շատ։ Ոնց որ թուրքն ասե, հայը սիրում է հող, փող, ես սիրում եմ հող, ու այտենց էլ վերցնում է։ Մեր դրսի եղբայրներին, քույրերին, Սփյուռքի մեջ, որ նույնպես կարծես թե անտարբեր են դարձել հայրենիքին կատմամբ, ինչ կասեք։ Չեմ ասում բոլորին, մեծամասնություն արդեն դարձել են, որ պաշտպանեն, եղին մի բրունցք պաշտպանեն իրանց հայ ազգին, արդեն ազգում են, որ Հայաստան կործանվում է, շատերն չի, մեծամասնություն արդեն հետ են դառնում, մեր այլ երկրի սենք արտասահմանի հայերեն, դրսի հայերեն, արդեն բոլորն էլ գիտեմ, որ պիտի համախմբվեն, որ հայրենիքին պաշտպանեն, համախմբվելով է, ցախավել են բուրարած, մեր պապական ասած, ցախավել են բուրարած, ոնց անես չի կոտրվում, բայց մեկ-մեկ շուտ է կոտրվում, պիտի բոլոր մեր բրունց դառնան։ Շնորհակալություն ձեզ, Տիկին Օհանյան, շատ կարևոր խոսքերի համար, ինչ խոսք, երևում է, որ իրոք հերոսի կինեք։ Եթե հիմա կներես, եթե հիմա բոլորը ոտքի կանգնեն ու զենք վերցնեն, առաջին որպես հերոսի կին ես, իմ երկու տղեն էլ որպես հերոսի տղա, որ հենց հիմա արծիվ մահապարտների գնդում, նույն իրանց հոր գործն են շարունակում, ես ինքը զենք վերցնեմ, իրանց առաջից կետամ, չկարացած սպանեմ երկու հատ, կսպանեմ մի հատ, բայց կետամ, ռիսկով կետամ, որ բոլորը օրինակ ծառայեն, երիտասարդությունն էլ, մեծերն էլ օրինակ ծառայեն, եթե չկարանք, կարանք զենք մատակարարենք, կարանք հաց հասցնենք, այդ էլ մեծություն է, այդ էլ հաղթանակ է։ Ես դու կկայնիմ առաջին, կկայնիմ ընդրանց դեմն ու դուս գիքան թուրքին։ Իրոք շնորհակալություն ձեր շատ անկեղծ ջերմ խոսքերի համար, ինձ թվում է, որ վստահ եմ, որ ձեր խոսքերը ավելի լայն հասարակական շերտեր կբացի, ականջներ
ականջուր դուր կլնեն որպես հայերը չխափվեն։ Այո, որպեսի հայերը չխափվեն։ Հայ շատ միամիտ ազգ է, շուտ ակնկալում։ Միայն ու միայն ուժեղանալն է։ Այո։ Այո։ Պարոն Ստեփանյան, ես ուզում եմ նաև նույն խնդիրներին անդրադառնալ, ու քանի որ նաև բանակում ծառայեցիք այն ժամանակներում, երբ որ մենք ունեցանք պատերազմ 22 թվականին եւ այդ մարտերին մասնակցեցիք, ես կուզենամ նաև ձեր տեսանկյունը երիտասարդության խնդիրների եւ ընդհանուր առմամբ մեր հասարակության առաջ ծառացած խնդիրների մասին։ Խնդրեմ։ Ակալություն, նախ ուզում եմ ողջունեմ մեր լսարանին։ Եվ հետո պետք է հասկանանք, թե մեր խնդիրները որտեղից է գալիս, որտեղ են կանգառել եւ որտեղ պիտի շարունակենք միջև։ Մարդը բանական առարած է։ Յուրաքանչյուր մարդ, մարդկային խումբը կազմված է մարդկանցից։ Յուրաքանչյուր մարդ առարած ունի իր սեփական միտքը՝ մտածելու, խոսելու եւ գործելու համար։ Այսօրվա մեր իրականության մարդը իր գլխավոր շեշտը դրել է շահի վրա։ Շահ հանուն փողի, շահ հանուն աթոռի։ Այսօրվա իրականության մեջ երկրորդական են դարձել հայրենիքը, եկեղեցին և վերջ-վերջո ընտանիքը։ Հայրենիք հասկացություն շեշտը թեքվել է անձնական շահի կողմը։ Եթե մենք այսօր և ընդհանրապես չվերանայենք մեր մտքերն ու դիրքորոշումները, ուրեմն անընդհատ բախվելու են գոյաբանական խնդիրների։ Ուստի պետք է մտածենք, որտեղից են գալիս և ուր ենք գնալու։ Այդ ամենիչի սկիզբը գալիս է մեր երիտասարդությունից և ավելի խորքից, մանուկներից, երեխաներից, մանկապարտեզից, դպրոցից և հետագայում բարձրագույն ուսումնական հաստատություններից ու աշխատանքի բնույթով ստեղծված իրավիճակներից։ Երեխան դպրոցում պետք է սովորի, սովորի անվերապահորեն, ոչ թե գնա դպրոց, նշանակվի, վերադառնա տուն, այլ պետք է սովորի, պարտադիր, որտեղ եթե ունենանք խելացի աշակերտ, հետագայում ունենալու են խելացի զինվոր, ունենալով խելացի զինվոր կունենանք հզոր հայրենիք։ Այդ ամեն ինչի հիմքը կրթությունն է մեր երկրում։ Դա այդ միասին պետք է վերանայինք մեր վճռականությունը, թե մենք ինչ ենք պատրաստ հանուն մեր երկրի։ Մենք չպետք է մտածենք այս 10 մետր քառակուսին հանձնենք, բայց կռիվ չանենք դրա համար, ավելի հանգիստ կլինի մեզ, որտեվ դարեր շարունակ, դա մի տարի, երկու տարի կամ 30 տարվա փորձ չի մեր երկրի համար, որ թշնամին միշտ չի բավարարվում զիջումներով, ինչքան տալիս ես, այնքան ուզում ես։ Դրա համար պետք է ունենանք վճռականություն, պատերազմելու, հաղթելու։ Հասարակ մի օրինակ բերեմ, երկրի ղեկավարը, որ գալիս է, ինքը մեքենայից իջնի, այնքան ուժեղ, այնքան ձիգ, սլացիկ պետք է լինի իր քայլվածքը, որ ում կողքով անցնի, վախից դողա, այլ ոչ թե համարձակվի, իրեն ավելորդ բաներ թույլ տա։ Զգաստանը, այո։ Այո, վախից դողա, մտքերը խառնվի, չիմանա ինչ ասելու։ Որովհետև մեր թշնամի պետությունների կամ ընդհանրապես ամբողջ աշխարհի ղեկավարությունը, մենակ իրանք չեն նայում, աշխատում են շատ հոգեբաններ, շատ մասնագետներ, և ըստ դրա եզրակացություն են կատարում, թե տվյալ մարդը կամ իր ստեղծած ձևավորած կառավարությունը ինչ է ընդունակ։ Ըստ դրա էլ իրանք որոշում են, թե ինչ կարան անեն և ինչ կլինի։ Մենք ժամանակին այնքան ուժեղ ենք եղել, որ թուրքը մեզանից վախեցել է։ Ես այսօր կարող ասեմ, հիմա էլ է վախենում։ Եթե չլինեն իրանց մեջքից դուխ տվողները ու մեր մեջքից դանակով խփողները, մենք միշտ հաղթելու ենք, որտև թուրքը նույն վախկոտն է, իրանց կյանքում ոչ մի բան չի փոխվել, չի փոխելու, հլը հակառակը, ավելի են վախկոտացել, ու տենց շարունակվելու է։ Զուտ մեջքից մեզ պետք է պահող լինի, ոչ թե խփեն, դավաճանեն, այլ սարիպես մեր կողք կրնեն, որ կարողանանք հաղթարել մեր առաջ ծանրացած խնդիրները։ Մեր երիտասարդությունը այսօր նենց վիճակի է հասել, որ ոչ մեկ չի ուզում առաջ գնա, բոլոր մտածում են մեր համար հանգիստ ապրենք, մեր գումարը վաստակենք, մեր ընտանիքը պահենք, թե կուս կունենանք ավտո ու բնակարան, բայց չենք մտածում, որ այդ ավտոն ու բնակարանը պետք է լինի իր երկրի մեջ, երկին էլ սկսում է սահմանից։ Եթե մենք այսօր չկարողանանք համախմբվենք, չդառնանք մեզ բռունցք, միշտ սպանելու են մեզ,
միշտ գալու են մեր տների, մեր հողերի վրա ու այդ ժամանակ ինչքան էլ գոռանք, ինչքան էլ ասենք, արդեն ուշալն է։ Պետք է դրա մասին մտածել շատ շուտ այսօրվանից, չնայած այսօր էլ դեռ ուշ չի, բայց ժամանակն է, ամեն րոպեն թանկարժան է երկրի համար։ Այդ դուք խոսում եք մարդկային խմբերից, մարդու վճռականությունից, ես համամիտ եմ իհարկե ձեզ հետ, բայց այսօր մեր երկրում քաղաքական դաշտում այնպիսի մի վտանգավոր իրավիճակ է ստեղծվել, որ կուսակցությունները կարծես իրանց միակ առաքելությունը համարում են պարակտելը, իմը, քոնը, իմը, և եթե ընդհանուր դաշտին ես նայում վերևից, տեսնում ես ուժերը չկան կամ սակավ են, քիչ են, որոնք որ նման ամբիոններից կունենան հնարավորություն միասնության համախմբման կոչեր անելու, որպեսզի սուբյեկտիվ այդ մոտեցումները մնան կողքի, ինչ պետք է արվի, երիտասարդությունը ինչ դիրքորոշում ունի։ Դե ներկա պայս ես ոնց նայում եմ, մեր ընդդիմություն, իշխանություն կապը սերտ է, ոչ մեկ այդքան չի մտածում երկրի մասին, ինչքան սեփական աթոռի, սեփական իշխանության գալու և իր որոշումները կայացնելու ուղղությամբ։ Դրա համար ընդդիմությունը պետք է լինի իրապես ընդդիմություն, իշխանությունը պետք է լինի իրապես իշխանություն, առաջին ու միակ շահը պետական շահը պետք է լինի, հանուն հայրենիքի, հանուն հանրապետության զարգացման, հզորացման։ Դրա համար մենք չպետք է մտածենք տարիներ շարունակ այս մեկը մեզ մի բանով օգնեց, մնանք իրա լծի տակ, շարունակենք ապրել, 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 տենանք հաջորդ անգամ մեզ ինչ պատուհանս կհասնի ու էլ ինչով մեզ կօգնի։ Մենք պետք է նայենք ով ա զենք վաճառում, կապ չունի, մեզ բարեկամ ա, մեզ թշնամի ա, ինքը վաճառում ա, ընդհանրապես մեր թշնամուն էլ մեր բարեկամն ա զենք վաճառում, ու տենց մենք պետք ա առնենք, պետք ա զարգանանք, պետք ա հզորանանք, որ վաղը մեզ ուղված սադրանքներին կարողանանք էֆեկտիվորեն պատասխանենք, այլ ոչ թե մտածենք, թե մենք անդամակցում ենք ՀԱՊԿ-ին կամ անդամակցում ենք, չգիտեմ, դաշնակից պետություններ ունենք, սպասենք այն հույսով, խնդրենք, թե զորք կուղարկեն, ընդեղ ձեր պատասխանը, դե դուք սուվերեն տարածք չունեք։ Մեր սուվերեն տարածքը 3 միլիոն քառակուսի կիլոմետր տարածքն է մեզ համար, կարում եք սահմանագծում, սահմանազատում իրականացնեք այդ քարտեզներով, ոչ թե ինչ-որ օդից եկած քարտեզ ու դրանով որոշենք, որ պետք է գծենք ու մի հատ էլ նորից այդ հողերը հետ տանք, ինչի՞, մուշը, վանը, սասունը չի եղել մերը, արևմտյան Հայաստանը, Արցախը, Նախճևանը, կարում եք դեզ գծեք, բայց եթե չեք կարում, մի գծեք։ Ձեր խոսքին նաև լսողներ լինեն, նաև մեր հորդորներին իրավական ճանապարհները նորից վերականգնեն, վերջը ասում են Ուդրո Վիլսեն 21 թվականի իրավարար վճիռներ և այլն, բայց նորորդյա այսպիսի խառը իրավիճակները և սեփական քո իշխանությունները, հարազախո երկրի իշխանությունները կարծես ավելի շատ թշնամու ջրաղացին են ջուր լցում և անորոշություն սերմանում սեփական երկրում, և այս անորոշության մեջ դժվար է, գիտեք, սովորական քաղաքացու համար, երբ որ մարդիկ փորձում են սովորական քաղաքացուն մեղադրել և այլն, բերեք լմենք այդ դիրքորոր, այդ դիրքերից նայենք քաղաքացուն, տեսնենք արդյոք նա կարողանում է նման խառը իրավիճակում ճիշտ և արդյունավետ կերպով կողմնորոշվել, այսինքն ոչ մեկ չի փորձում նրան օգնել կողմնորոշման հայրենիքին թիկուն կանգնելու կոնկրետ այսպես կոչերում, այլ բոլորը պարակտողներ են իշխանության գնալու համար, և այս դիրք, այս խոսքերի ասենք կողմնորոշումների ներքո ուզում եմ որպես երիտասարդ այս վերջի մեր համաժողովրդական շարժ, որը փորձում է դառնալ սրբազանի այս շարժում, ինչ ոնց եք դուք գնահատում նաև երիտասարդության տեսանկյունից։ Ներկա պահին մեր երկրի իրավիճակը այնպիսին է, որ իշխանափոխության կարիք տեսնում ենք, բայց հարց, ով ա գալու և ինչի ա ընդունակ, մենք չգիտենք, բայց պետք ա ռիսկի դիմեն, բայց մետաքիր աֆորիզմ է կա, չէ, ասում ա 10 տարում 2 հեղափոխություն չի լինում, ժողովուրդը ներկա պահին այնքան վստահ չի, ինչ որ 18 թվի հեղափոխության ժամանակ դուրս եկավ այն մտքով, այն ոգևորվածությամբ, որ երկիրը, չգիտեմ, փոխելու, ավելի հզորանալու, բայց արդյունքում ունեցանք Արցախի կորուստ, ներկա պահին ունենք Հայաստանի Հանրապետության գյուղերի ու
շահունակաբար տարածքների, այսօր ժողովուրդը վախենում է, վախենում է նույն ոգով, նույն ձևով դուրս գա փողոց, նույն ձև պայքարի։ Մեր ժողովուրդը պատերազմի ժամանակ էլ ապացուցել է, որ ամենաանելանելի իրավիճակներում կլինի կին, տղամարդ, թե երեխա, անում է ամենավերջին, ամենածանր բանը, որ պահի իր գոյությունը, իր երկիրը։ Դրա համար պետք է գտնենք նենց մեկին, ով չի մտածում իր գրպանի մասին, այլ միայն պետական շահի մասին, Հայաստանի Հանրապետության մասին։ Այն նվիրալը պետք է լինի, որ իր ընտանիքը նույնիսկ դնի մի կողմի վրա ու փորձի մտածի, թե ոնց է լինելու երկիրը, ինչ քայլերով պետք է հասնենք մեր զարգացմանը։ Ես մի նկատ առնում թերևս 18 թվականի դերասած հեղափոխության, բոլորս ականատեսն ենք, մասնակիցն ենք, ես չեմ համարում դա հեղափոխություն, որովհետև դասական իմաստով հեղափոխությունը դասակարգային բնույթ պետք է գրի, և եթե մենք այս շարժարիքներից սկսենք դատողություններ անել, մտածել, պետք է փաստել, որ 18 թվականի համաժողովրդական շարժում, եթե սա կարելի անվանել, ատելության համախմբում կարելի է սա անվանել, այսինքն ատելությունը գործեց մի ռեժիմի դեմ, այսինքն ակտիվացվեց մի ատելության զորալիք մի ռեժիմի դեմ, որը որ բավական երկար տարիներ երկրի ներսում նորից մի պետություն էր կարողացել ստեղծել, և սա էր թերևս ոչ թե մարդկանց գիտակցություն աշխատեց, ոչ թե հանուն պետության, հանուն հայրենիքի և ժողովրդավարության հաստատման, այսպիսի սա համաժողովրդական շարժում էր, իմ կարծիքով սա ուղղակի մարդկանց մեջ հեղափոխության այդ առաջնորդների կողմից ստացվեց ատելություն գեներացնել։ Եվ սա, եթե մենք ես որպես 90-ականների իրոք համաժողովրդական շարժման մասնակից, ականատես, ես այն ժամանակ ուսանող եմ եղել, մասնակցել եմ, շատ էական և սկզբունքային տարբերություններ կար հեղափոխության, որը որ դասակարգային ազատագրական համաժողովրդական շարժում էր, որը որ եկավ հետո իշխանության և պատերազմում հաղթանակներ ունեցանք և բազմաթիվ այլ հաղթանակներ, այս առումով վերլուծական, որպես ավելի լավ միտք ունեցող թարմ ձեր տեսանկյունից տարբերություններ չեք տեսնում։ Դե ոնց նշեցիք, այդ շարժումը փոխվեց ատելության, չէ, դարձան սպիտակներ, սևեր, սկսեց պատերազմը, մյուսը ասում է, դու էիր ուզում իշխանափոխություն, եղավ գնա դու կռվի, մյուսը ասում է, բա չէ, 30 տարվա ընթացքում դու ես կերել, դու գնա կռվի, 2 տարում ինչ անեի, դրա համար ունեցանք այս վիճակը, այս մեկը ինչա նախկին իշխանության ա եղել, գեներալ ա եղել, չէ, բռնենք այդ գեներալին, արանքից հանենք, իրավունք չտանք, բայց հաշվի չառնենք, որ 90-ականներին մինչև վերջի ժամանակները ղեկավարել են ամեն ինչ ընդեղից տեղյակ է, բերենք նորերին, մեր մարդկանց, կապ չունի իրանք աշխատանքից, հասկանում են, այդ տարածքով անցել են, թե չեն անցել, ինչ ուղի ունեն, բերենք, կարևոր իրանք մարդն են, մեր գաղափարին են, մերժում են նախկիններին, սա տարում նորերին, դրա համար ունեցանք այս վիճակը, արդյունքում ինչ ունեցանք, ունեցանք երաբլուր, ունեցանք 5000 և ավելի զոհեր ու ամեն տարի լինում է 22 թվին, 21 թվին, նորից ամեն տարի եղել է Արցախի կորուստը իշքան զոհերով ու ամեն տարի մի պատուած գալիս է, բայց դրանից դուրս գալու տարբերակը չի գտնում։ Ուզում եմ հիմքերին նորից հանդրադառնալ, բայց բերեք լսենք Տիկին Օհանյանին, ես մի հարց ունեմ, այ դուք այստեղ հասել եք Մարտունի շրջանից, համայնքից, հա, Վարդենիք։ Վարդենիք գյուղից։ Ընդհանրապես հետաքրքիր է, անդրադառնալով այս անտարբերության շարժառիթներին, պատճառներին, համայնքներում ձեր նման ընտանիքների նկատմամբ, ընդհանուր առմամբ, բոլորի հասարակ մարդկանց ազգաբնակության նկատմամբ, ինչպիսին է վերաբերմունքը, թե տեղական ինքնակառավարման մարմինների, թե իշխանությունների որոշակի վերաբերմունք կա, թե չկա։ Որ ասեմ, չկա, կա, նայած, կա էլ, չկա էլ, նայած ղեկավար, ղեկավար կա շատ ընդառաջում, մեր հերոսների արած գործը ընդառաջում է,
օրինակ Հովեյան Հովիկն, մենք շատ գոհ ենք Հովեյան Հովիկից։ Հովեյան Հովիկն մեծ գործանում մեր Վարդենիկի 11 զոհված հերոսների համար։ Ինքը կառուցում է մեծ ուշարձան, որը դի մեր զոհվածների, մեր հերոսների համար մեծություն է։ Օգնում է մեր զոհվածներին, շատ-շատ աջակցում է։ Պահ կա, նայած պահի, սենք աջակցում են։ Սենք գործը կա, որ սենք այդ հողագործություն են անում, հողագործության համար նորից էլի օգնություն են տրամադրում մեր զոհվածներին։ Կա, որ ասենք էլի նորից օգնություն են առաջարկում բազմազավակ մայրերին։ Առաջարկեմ, որ սենք բիզնես դնան, ինչ բիզնես իրանք ուզում են, այդ բիզնեսի մեջ մտին, ընդլայնվին, իրանց երեխեքին կարանան պահել, անում են, կայել, չկայել։ Իսկ որպես սահմանամերձ շրջան մոտիկ սահմանին որոշակի վերաբերմունք կամ ընդհանրապես հասարակական տրամադրությունները, ինչպես է, գյուղում ինչ են մտածում այս իրավիճակների մասին։ Գյուղում մտածում են այս իրադրության, այս իրավիճակների մասին, իրանք ասում են, որ պիտի պաշտպանենք մեր հողը, ոչ մի գրամ հող հետ չի տանք։ Մեր արուն ընդհապենք, բայց մեր հողեր հետ չի տանք։ Մենք այդ հողով ապրենք։ Մենք լեռնային շրջան ենք, մենք հողով ենք ապրում։ Մեր հողերով ենք ապրում, եթե տվինք Թուրքին, մենք ինչով ենք ապրում։ Բոլորն էլ գյուղացիք կայնած են, որ իրանց հողերն, իրանց տներն չի տան ոչ մի թուրքի, խաբեության ժողովրդին հանեցին։ Մարտական են տրամադրված։ Այո, մարտական են տրամադրված։ Ղարաբաղն խաբեության դուս հանեցին։ Խաբեության հանեցին, փաստ-ընփաստ է, որ խաբեցին հանեցին։ Խաբեցին։ Ոչ մեկ իր տնից, իր օջախից դուս չի քեր։ Մեր գյուղավարի մի օրինակ բերեմ։ Եթե ես մի հատ խավ պախեմ, մի մեխավն, կորի, կյանքում իմ մտքից դուրս չի գա։ Ոնց 30-40 տարի արուն թափեն, տուն տնան ու այսօր դառնան թափառական։ Օժարկամով ոնց է դիկենեն։ Այդ օժարկամով չեղավ, այդ խաբեության դուս անեն ժողովրդը։ Եվ հիմա վերջը։ Վերջին ես որպես հերոսիկին, իմ հերոսի համար, որ իր հայրենիքի համար տվե իր կյանքում ամենաթանգն իր կյանքը, ես հպարտ եմ իմ հերոսով, որ իր հայրենիքի համար տվե իր կյանքը, ես էլ հենց հիմա կայնած պատրաստ, որ իմ կյանքը տամ հանուն իմ հայրենիքին, որ իմ գալող սերունդն լավ ապրի, այսօրվա օր իմ մեծ երեխու տղեն զինվորակ դառնա, գելի հայրենիքակ պաշտպանա։ Ես էլ ընդրան պտի թիկունք դառնամ, սատարեմ, որ են երեխեն չվախենա, հայրենիք պաշտպանա, զենք վերցա, հայրենիք պաշտպանա։ Ու հպարտ է իմ հերոսն, իմ հերոսն ընդեղ հպարտ է, որ իր մեզ թորնիկն արդեն զինվորակ դառնա ու հայրենիքակ պաշտպանա։ Ես հորդորում եմ ձեր կոչը, որ հասնի մայրերին, մեր հայոց մայրերի շատ մեծ բան է կախված, այն մասսան, որ կուրորեն հետևում են որոշ նեղ սուբյեկտիվ, այսպեսի ճագերթավոր լիդերների, կամ ասեմ չգիտեմ, այսպես կուսակցական, որը մենք ուղղակի փոխանցելով ձեր կոչը հայոց մայրերին, նորից ասում եմ, պետք է համախմբվենք, կորից դառնանք, հայրենիքի պաշտպաններ դառնանք եւ այո, դառնանք կանգնենք սոսե մայրիկի պես հերոսներ, այո, այո, որ պաշտպանենք մեր հայրենիքը։ Եվ ես կուզենամ, որ ձեր կոչը նաեւ հասնի օվկիանոսից այն կողմ, մեր մայրերը լսեն, այդ դրա համար թերևս ես հիմա մտածում եմ, որ մեր այս հաղորդաշարի անունը հայոց մայրեր, եւ առաջին անգամ նման վճռական զինվորի նման կոչ հնչեց ձեր կողմից, որի համար շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Կուզենամ, որ բոլոր մայրերը ձեզ նման վճռական լինեն։ Եվ նաև ձեր խոսքում հնչեց, պարոն Ստեփանյան, որ այո, վճռականությունը, ես կուզենամ նաև հիմա անդրադառնալ, դուք նաև ուսանող եք, ակտիվ երիտասարդ ուսանող, գիտեք, ես մի փոքր հայացք այսպես գելով դեպի մեր քրթական համակարգը, մենք պետք է հասկանանք պատճառները, ինչի է մեր ազգի վիճակ, այսպես շեշտակի անգում ապրել,
կրթական թենզ, ինտելեկտուալ առումով կրթատված մարդը չի հարգվում, եւ մի փոքր փորձեմ իմ տեսանկյունը ներկայացնել։ Թե դպրոցներում, ու առավել եւս բուհերում եւ այլ, այսպես տարվում է գերկենտրոնացված, գերնպատակ դրված մի գիտելիք տալու, գիտելիք տալ, բայց այլ բան է գիտելիք տալ, այլ բան է մարդուն սովորել մտածել, հեմ մտածելակերպ, գիտելիք, սրանք տարբեր գիտելիք տուր մտածելակերպ չունեցող մարդուն և նա կդառնա լավ սրիկա։ Այսինքն տարբերությունները դուք տեսնում եք այսօր, և պատճառները սրան ինչի են փորձում, ինչի են տանում, չեն հասկանում կրթական համակարգի առաքելությունը, նշանակությունը մի պետության համար, որը որ շրջապատված է գրեթե բոլոր կողմերից թշնամի պետություններով։ Այդ ես որ շեշտեցի, որ գլխավոր շեշտը պետք է դրվի երեխայի կրթությունից, որ հետագայում ճիշտ դիվանագետներ, խելացի զինվորներ, իր աշխատանքին նվիրյալ մարդիկ պետք է ունենանք, որ կարողանանք մեր աշխատանքով մեր երկիրը զարգացնենք։ Հասարակ բանվորը կամ ինչ-որ խանութի մենեջերը կամ տնօրենը, եթե նվիրյալ իր աշխատանքի տերը լինի, ուրեմն իր մեծ ներդրումը կունենա երկրի զարգացման հարցում։ Այսօր մեր զինվորներին թերագնահատելը ամենասխալ բանն է, երբ ասում ենք մենք թույլ ենք, մեր զինվորները, չգիտեմ, 18-20 տարեկան ի վիճակի չեն, չկան նման բան։ Մեր զինվորների ուժը, գաղափարը, վճռականությունը ես տեսել եմ, տեսնեմ ծառայության ընթացքում ու վստահ եմ, որ դա չի կարա ինչ-որ հետ կթողի մեր զարգացման կամ, չգիտեմ, պարտության վրա։ Պարտությունը սկսվում է երկրի ներսից, ոչ թե սահմանից։ Ես դա վստահ եմ այդ հարցում։ Այո։ Որպես ակտիվ երիտասարդ, մեր նախկին զրույցներում դուք ասում էիք, որ նախաձեռնություններ կսկսեք ցուցաբերել մարզում երիտասարդների ակտիվացման հայրենասիրական, ինչ եք պատրաստվում մի փոքր դպրոցներից սկսենք, որ դպրոցների ակտիվ երիտասարդությանը ավելի խելացի, չնայած բոլորն են խելացի ամեն մեկի չափով, բայց նվիրյալներին պետք է առանձնացվի և իրեն շանս տրվի առաջ գնալու, զարգանալու։ Այսօր նես տպավորությունը, նես տպավորություն չէ, այդպես էլ կա, ծանոթի դարադարձել, ունես ծանոթ, կդառնաս մարդ, չունես ծանոթ, կապ չունի, ինչքան խելք ունես։ Պետք է առանձնացվեն, տրվեն շանսերը, ձեռք մեկնես, որ վաղը մյուս օրը իր աշխատանքով, իր ցուցաբերած արդյունքներով հայրենիքի համար մի կարևոր գործ անի, որտեղ եթե մեկը արվեց ու գնահատվեց, երկրորդն էլ լինելու, երրորդն էլ լինելու։ Այսօր մեկը մի վատ բան անում, տուժում են բոլորը, բայց որ մեկը մի լավ բան անում, այդ մեկին չեն ասում շնորհակալություն, ոչ էլ բոլորին են ասում շնորհակալություն, միայն քննադատում են, պետք է փոխենք մեր հոգեբանությունը։ Շնորհակալություն կարևոր, այսպես խոսք ուժեղ խոսկացելու համար, այսինքն այսօր իրականում մենք կարծես մի ունենք մի իրավիճակ, որ լավը չի գնահատվում, լավը չի մոտիվացվում, և անընդհատ մենք վատի մեջ ոնց որ իրար ենք խանգարում։ Դրա համար ձեր կոչը, եթե հետամուտ լինեք նաև երիտասարդության համախմբման աշխատանքներին, թեկուզ մի մարզում, Արարատի մարզում, ես վստահ եմ, եթե լոկոմոտիվ լինի, եթե այնտեղ հայտնաբերենք լավերին, ի ցույց դնենք հասարակությանը, որ մեզանում շատ-շատ տաղանդավոր երիտասարդներ կան, մյուս մարզերում կսկսվի շատ մի հատ հետաքրքիր շարժ, ես վստահ եմ դրանում։ Հիմա դիտավորյալ, թե անուշադրության մատնելով, չգիտեմ, ամենայն դեպս կա հանցավոր անգործություն այս առումով, որովհետև հակառակը պետք է լիներ, պետք է երիտասարդական միտքը ի ցույց տրվեր, երիտասարդներին մոտիվացվեր, իսկ այսօր սա չի արվում, այո, դուք եք ասում ծանոթի դարադարձել, և այդ ծանոթները բոլոր հին և նոր նույն անձինք են, կարծես մենք նորից պտտվում ենք նույն առանցքի շուրջ, դրա համար, եթե ուզում ենք նոր բան, նոր
մտածելակերպով նոր քայլեր պետք է անենք, թեկուզ սկսենք քչից։ Երիտասարդների լավ տաղանդավոր մտքերը պետք է անպատասխան չմնան։ Երբ որ մենք սկսենք այս նոր շարժը, նոր դեմքեր կհայտնաբերենք, նոր մարդիկ կհայտնաբերենք, մյուս մարզերը, մյուս ասենք համայնքները կվերցնեն այդ լավ օրինակը և մենք կունենանք նոր իրավիճակ։ Եվ ես հաղորդման վերջում, քանի որ մեր հաղորդումը մոտենում է ավարտին, կուզենամ որպես մայր, որպես հերոսի այրի ձեր մաղթանքներն ուղղել համայն հայությանը և նաև բոլոր մայրերին։ Ես որպես հերոսիկին իմ մաղթանքները հում եմ բոլոր հայ մայրերին, որ բոլոր համախմբվեն, բոլոր իմ նման են, մյուս լավ մայրերի նման, կանգնած լինեն իրանց զինվորի կողքին, իրանց նոր հելած էս 18-20 տարեկան երիտասարդներ, ով որ հիմա զենք վերցավ պոստիականի, բոլոր հերոսներ են, բոլորը ռիսկով են, եթե մեր նման էր կանին իրանց թիկունքին, երբեք հայազգն չի կոտրվում, հայազգն մի բրունձ կդառնա, բոլորին էլ հաղթելու է։ Ես խնդրում եմ բոլոր մայրերին, որ մի բրունցք դառնան իրանց գրկանոցները կողքին կայնին ու հայրենիքն պաշտպանեն, որ իրանց նոր ելուկ սերունդն խաղաղ ապրի։ Իսկ եթե ենի կցացեն դրավրեն, են դրավրեն, ամեք իրանց քաշեցին, են կարապխեց գետու նման, այդենց էլ Հայաստանն կկործանվի։ Եթե մի բրունցք դառնան, հայազգն բարգավաճի։ Շնորհակալություն, նորից հորդորենք, որ անսան ձեր խոսքին, լսեն ձեր կոչը բոլոր մայրերը և խելքի կան։ Այդ մոլորվածություն մեր ազգի մեջից դուրս կա։ Այո։ Եվ կոնկրետ նման խոսքերով։ Գոհարն իր երեխուն սպանեց Գոհարթագուհին, որ իր երեխեն ջնգեր թուրքի ձեռքերի։ Այո։ Ինք իր ձեռքով իր երեխուն սպանեց, որ թուրքի ձեռքերի ջնգեր։ Սես թոխին ձեռնով սպանվի, բայց թուրքին քերի ջնգի։ Եսօր պետք է մենք պաշտպանենք մեր նոր ելած սերունդին, մեր 18 տարեկաներին, 20 տարեկաների կողքին կանենք, որ թուրքին քերի ջնգին։ Հիմա շատ քերի կա թուրքի մեջ, ու ի՞նչ դաժանաբար են մեր քերիներին զբաղվում, բայց թուրքից քերի գնգի հայն, հայն կպաշտպանա գլխի վրեն, պահա հետագիտա։ Ինչ որ առումով նաև մտածում եմ, որ դա հայազգի մեծությունն է նաև, մեր մեծությունն է, որ մենք նման չենք նրանց, այսպես են մտածում։ Այո, մենք տարբերվում ենք թուրքից։ Իրականում մենք, այո, պետք է տարբերվենք, դա շատ։ Եվ շնորհակալություն նաև ձեր խոսքը, ձեր հասակակիցներին, երիտասարդների մաղթանքը հայությանը։ Այո, մեր երիտասարդությունը, մեր երկիրը, պայքարող նվիրյալները երբեք չեն պարտվում, երբեք չեն թուլանում, թուլանում են իշխանությունները, թուլանում են վերնախավում նստած անձնավորությունները և իրենց այդ թուլանալու պատճառով թուլացնում են մեր պետությունը, բայց նորից եմ գրում, մեր զինվորը չի թուլանում, մեր վճռական երիտասարդը, մեր վճռական տարեցը, մեր վճռական մայրերը, փոքրիկները ոչ մեկ չի պարտվում, մենք երբեք չենք պարտվել, պարտվել են մեր իշխանությունները, վերնախավում նստած անձնավորությունները, ովքեր աթոռի փողի մասին մտածելով ծախել, վաճառել, ուրացել են ինչ-որ մի տեղ և ունենք այն, ինչ-որ ներկա պայս ունենք, ու պետք է ամեն ինչ անենք, որ այս ամենը չդառնա անցյալ։ Շնորհակալություն, նոր խոսք լսեցի ձեզանից, և ես որպես հաղորդման ամփոփում, այո, ներկայացնեմ որպես ամփոփում այն իրականությունը, որ հայոց աշխարհում այս տիրող անորոշությունը, պարակտումը, մեկը մեկին չհասկանալը և այս խառը իրավիճակները պատահական երևույթ չեն և սա սրանով մենք մեր թշնամու ջրաղացին ջուր ենք լցում։ Շատերը հարցնում են ինչ անել, ինչպես վարվել։ Շատ հասարակ, շատ բարդ խնդիր չի սա։ Ընդամենը վերևում հայտնված անձինք, ովքեր տեսանելի են հայության տարբեր հատվածների համար և հայոց պետականության ղեկին են, պետք է ունենան պետական մտածելակերպ։
պետքա սևի սպիտակի չբաժանեն, պետքա ոչ թե անորոշություն սերմանեն, այլ ես կասայի պետքա ճիշտ հակառակ անեն, որոշակիություն, կոնկրետություն, վճռականություն, ուժ պետքա դուրս գա նրանց բերանից, ինչ որ այսօր չի արվում, և երկրորդը, որ ինչ պետք է անեն, յուրաքանչյուր մարդ, բանական մարդ, ինքը պետք է հասկանա տարրական մի էլեմենտար բան, որ եթե վերևում ցովրական քաղաքացին տեսնի օրինակելի մարդ, վերևում տեսնի լիդերին կամ առաջնորդին, ինչ-որ մեկին, իրանից բարձր մեկին կանգնած տեսնի մոդել, որից կարելի է օրինակ վերցնել, հասարակությունը այսպիսի ճահիճի մեջ չի հայտնվի. Այսինքն, բոլոր տեսանկյուններից, որ մենք նայում ենք, սա դիտավորյալ գործընթաց է հասարակությանը ճահիճի մեջ պահելու, զբաղեցնելու մտքերը, չասեմ ընդեղ իրավական, դատաիրավական, այս տուգանքային, բանկային, այս մնացած բոլոր համակարգեր այսօր նպաստում են նրան, որ հայ մարդը Հայաստանի Հանրապետության քաղաքացին չկարողանա գլուխը բարձրացնել, չկարողանա ավելի բարձր արժեքների մասին մտածել. Սա դիտավորյալ գործընթաց է և թելադրված այլ երկրների, այլ ուժերի կողմից. Ուստի նորից կոչ եմ անում, ամփոփելով թեման, խելամիտ գտնվել, ունենալ վճռականություն, նայել ավելի բարձր և չուտել այն կուտը, որ ամեն օր տալիս են նրան։ Մենք հավճենք, որ մենք կուտ ուտենք, հարգելի քաղաքացիներ։ Մենք պետք է նայենք բարձր, մենք Աստծո ստեղծած ժողովուրդ ենք, մենք քրիստոնյա ենք և անպայման պետք է հաղթենք։ Այսքանով ավարտում ենք այսօրվա մեր եթերը, շնորհակալություն, մինչև նոր հանդիպում։